Ուկրաինայի հայոցտեմը հիմնվել է 1991 թվականին Գվազգեն առաջին կաթողիկոսի հայրապետական կոնդակով։ Պատմականորեն Ուկրաինայի տարածքում գործել է մի քանի թեմ եւ եպիսկոպոսություն, բայց հիմա մեկն է՝ հայ արակելական եկեղեցու Ուկրաինայի հայոց թեմը։ Մեր մատուրը կոչվում է Սրբոց Նահատակած, մեծ եղեռնի սրբադասված զոհերի անունով։ Սկսել են կառուցել 2014 թվականին։ Հարևանությամբ կառուցված են խոհանոց և մատաղատուն, որտեղ անցկացվում են տարբեր միջոցառումներ։ Մեր եկեղեցին դա տարբեր հասակի հավատացյալների հավաքվելու վայրն է, նրանց շփման և հոգևոր սնունդ ստանալու վայրը, որտեղ յուրաքանչյուրը հանդիսանում է եկեղեցու անբաժանելի մասնիկը և մասնակցում է նրա կյանքում։ Մեր առաքելությունն է շարունակել մեր նախնիների գործը, պահպանել մեր հավատքը, լինել արժանի ժառանգորդներ, լինել իսկական հայեր և դաստիարակել մեր երեխաներին քրիստոնեական ոգով։ Հարևանությամբ կառուցվում է Կիևի մայր եկեղեցին, որի վերջնական տեսքը կլինի այսպիսի։